Բարի երեկո։ Էտյուդը շարունակում է իր հետաքրքիր ընթացքը։ Թիվ 1-ի տաղավարում այսօր իմ հյուրն է Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Պարոն Մարուկյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Այսօր խոստանում եմ քաղաքականությունից չխոսել։ Կհանգստանամ։ Գնացինք։ Պարոն Մարուկյան, յուրաքանչյուր օր մի նոր սկիզբ է։ Ինչով տարբերվեցին ձեր երեկվա եւ այսօրվա առավոտները։ Ճիշտ ասած, շատ է լինում, որ մտածում ես, որ նույն օրը կրկնվում է, եւ մեր քաղաքական համակարգում ես օրինակ շատ եմ հիշում Ձենսուրկա ֆիլմը, Groundhog Day-ը, որովհետեւ անդադար իմ մոտ տպավորություն կա, որ նույն բանը կրկնվում է, եւ նույն փակուղային իրավիճակները անընդհատ իրար հետ չտալով գալիս են, եւ դու անդադար նույն հարցերի շրջանակի հետ ես առնչվում, եւ նույն հարցերին ես պատասխանում կամ լուծումներ գտնում կամ նույն մարտահրավերներն են, բայց երբ որ ես Միացյալ Նահանգներում էի սովորում, իրավաբանական դպրոցի տնօրենը, այսինքն Dean of the Law School, այսինքն կարող լինի ռեկտոր է, հա, մի երկիր բան ասեց մի օր մի հավաքի ժամանակ, ասեց, որ այնպես չանեք, որ ձեր դասերը խանգարեն ձեր սոցիալական կյանքին, այսինքն socializer եք, բայց նույն ժամանակ շատ խոսեց, որ պետք է լավ սովորել, մեծ ջանք դնել բան, եւ ասում էր, որ ամեն առավոտ, որ եղնիկը արթնանում է, ինքը մտածում է, որ այսօր ավելի արագ վազի, որտեղ այդ նույն պահին արթնանում է նաեւ արյուծը, եւ մտածում է, որ ինքը պետք է ավելի լավ վազի եւ ավելի լավ որս անի, քան երեք էր անում, եւ եթե երեք չի կարողացել եղնիկին որսա, այսօր որսալու է, եւ եթե աբար այդ ամեն օրվա երեկվա ու այսօրվա տարբերությունը, ես կարծում եմ պետք է մենք համատենք ինքներս մեր հետ, մեր կարողությունների հետ, թե ինչ են կարել, որ ավելի լավը լինենք, ավելի ուժեղ լինենք եւ ավելի շատ կարողություններ ունենանք մին պարագայում, հանրային բարիք ստեղծելու իմաստով, երկրին պիտանի ծառայություն մատուցելու իմաստով, բայց ընդհանրապես յուրաքանչյուր ոլորտում կարող է դա այդ մոդելը ներդրվել, որ դու անդադար փորձում ես լինել ավելի մրցակցային եւ կատարելագործում ես քո գիտելիքները, հմտությունները, քո ֆիզիկական հնարավորությունները, ներաշխատես հարստացնում։ Եթե աբար հետ գալով հարցին, պետք է ասեմ, որ վերջին շրջանում մեր օրերը մի քիչ ավելի շատ է դիմա նշած հայտնի ֆիլմին են նմանվում, բայց ես իմ իրավաբանական դպրոցի ռեկտորի ուերձը եւ խորհուրդը չեմ մոռանում եւ աշխատում եմ ամեն օր ավելի շատ բան անել, ավելի արագ լինել, ավելի արդյունավետ լինել, քան դրա առաջի օրն էր, քան երեք էր։ Պարոն Մարուկյան, ոմանք անդունդը տեսնելիս մի անգամից պատկերացնում են իրենց անկումը։ Ոմանք էլ մտովի կամուրջ են կառուցում։ Ինչպես սովորել անկումներն ընկալել որպես դժվարություններ, որոնք հաղթահարելի են, եւ կամուրջներ կառուցել անդունդն անցնելու համար։ Անդունդը մենք կարող ենք փոխաբերական իմաստով բնականաբար դիտարկել, որովհետև եթե մենք անդունդը դիտարկենք որպես ճգնաժամ, եթե չեմ սխալվում, Էյնշտայնն է ասում, որ ամեն ճգնաժամի մեջ կա մի մեծ հնարավորություն։ Անդունդը որպես ճգնաժամ կարող ենք դիտարկել դա հնարավորությունը կամուրջ կառուցելու, որովհետև չլինել այդ անդունդը, չէ լինի հնարավորություն կամուրջ կառուցելու, որպեսզի կողմերը իրար միացնենք կամ անդունդը հաղթահարենք։ Եվ հետեւաբար նաև նման իրավիճակներում հայտնելուց պետք չի հուսահատվել, պետք է փնտրել դրա բերած նոր հնարավորությունը, ինչ է մեզ տալիս։ Արդյոք մենք կարող ենք ինչ-որ այնպիսի լուծում գտնել, որ էլի գամ են մտքին, որ էլի ավելի լավը լինենք։ Այսինքն եթե նախկինում չի եղել փորձ, որ դու կամուրջ կառուցես, էլի փոխաբերական իմաստով, հիմա այդ փորձը ունես, որովհետև ստիպված էիր, եւ այո, ժողովրդի ասած ասում են, որ մարդու տեղը նեղնա լինում, հա, ամեն ինչ անում է, հնարամտությունը դա, չես ասում, ասես դու ավելի կրեատիվ ես դառնում։ Բոլոր գյուտերը, բոլոր հնարամտությունները, այսպես կոչված, ծնվում են նեղ պահերին, երբ որ պայմանները սուղ են, նեղության մեջ ես, հա, ինչ որ լուծում ես գտնում։ Հետեւաբար ես կարծում եմ, սա ճանապարհը, այդ ձևով պետք է գնալ։ Փառքն ու հարստությունը ոչինչ են, եթե տանը մեզ չեն սպասում։ Ընտանիքը որպես շարժիչ ուժ, որպես սեր եւ ջերմություն տալու եւ ստանալու ամենամաքուր աղբյուր։ Այո։ Ինչ է ձեզ համար ընտանիքը։
ես կարող եմ այդ խոսքերի տակ ստորագրել, որովհետև նույնությամբ շատ կարևոր է քաղաքական գործի համար, շատ զբաղված մարդու, որ ժամանակ չունի ընտանիքին շատ ժամանակ տրամադրի, հա, ունենալ այդ թիկունքը ամուր, և այդ թիկունքը դա մի մեծ առավելություն է, և մի մեծ հնարավորություն է, որ դու ավելի ուժեղ ես, եթե դու ունես քեզ աջակցող մարդկանց թիմ, ցանկացած գործնեության մեջ ընտանիքը շատ կարևոր է, եթե քեզ աջակցում են, քո հաջողությունները ավելի հեշտ կտրվեն, և այդ աջակցությունը մեծ դեր ունի։ Դու այսինքն իրենց ոչ թե շատ իրավիճակներ կա, չէ՞, ասում են, ես մարդ ուզում եմ ջութակար դառնա, բայց տնեցիք ուզում են բժիշկ դառնա, և ընդդիմանում են, և ինքը բոլորին ընդդիմանալով գնում է դառնա լավ ջութակար, բայց եթե աջակցեն, գուցե ավելի հեշտ լիներ, այսինքն դա չարվեր ընդդեմ այլ հանուն, դրա համար ես կարծում եմ, երբ որ կա այդ իրավիճակը, որ քեզ աջակցում են, դու ավելիին կարող ես հասնել։ Իմ պարագայում ես ունեմ այդ աջակցությունը, թե եղբայրներիս, թե ընտանիքիս, եւ այդ առումով շատ կարևոր է։ Եվ նաեւ քաղաքականության մեջ շատ հետաքրքիր բան կա, որ երբ որ ուսակցությունն է հիմնադրում բան, առաջին մարդիկ, ովքեր աջակցում են, ասում են, «Ա, լավ բան եք մտածել, լավ գաղափար, այո, ժամանակն է պետք անել»։ Դա ընտանիքի տանդամներն են, չէ՞, երբ որ գնացիր տանը համոզեցիր, դուրս ես գալիս, արդեն սկսում ես մյուսներին համոզել։ Հիմա եթե մարդիկ կան իրենց տանը, չեն կարողանում գոնե տանը համոզել, դրսում ոնց են համոզելու, չէ՞։ Համոզել։ Հիմա ասենք տանը համոզեցի, հետո դեմի այդ դիմացի դրան հարևանին ես համոզում, հետո ներքևի, հետո վերևի, հետո շրջապատում, ընկերական, աշխատանքային բան, եւ այդ շատ կարևոր է։ Ես հիշում եմ, երբ որ ես պետքա պատգամավորի տեխնացու առաջադրվեի 2012 թվականին, այն ժամանակ ես սկզբից իմ ընկերների շրջապատից մեջ էի։ Ասում եմ, ես ուզում եմ առաջադրեմ պատգամավորի տեխնացու, մեկ ասում էր, «Դավայ, ես քու հետ եմ»։ Ինձ ասում էր, «Գործ չունես, անհնար է»։ Ինձ ասում էր, «Վայ, ոտնատակ կընկնենք»։ Այն մեկը ասում էր, «Կբռնեն մեզ»։ Այն մեկը ասում էր, «Մեզ կկալանավորեն»։ Մեկը ասում էր, «Փող չունենք»։ Այն մեկը ասում էր, «Չգիտեմ ինչ, թույլ չեն տա, ես շատ գիտեմ ինչ»։ Բայց վերջին հաշվով գերակը շրող կարծիքն այն էր, որ այո, պետք է անել, և մենք ինչով կարող ենք կօգնենք, ինչ էլ որ լինի։ Որտեղ երբ որ դու ուղակի գնում ես այդ ձրկանքների ճանապարով, շատ կարևոր է, որ աջակցություն ունենաս։ Եվ մենք հաջողեցինք նաև այդ ժամանակ, որովհետև սկզբից ես կարողացա համոզել իմ շրջապատում, որ դա ճիշտ որոշում է, եւ հանուն որ գաղափարների։ Հետո շրջապատը սկսեց համոզել իր շրջապատում, եւ այդպես բազմապատկման էֆեկտով ինքը գնում է առաջ, եւ ցանկացած process գաղափարական, եւ ցանկացած process, նաև կարծում եմ, բիզնեսի մեջ էլ այդպես շատ առումներով, դու product ես վաճառում, կոպիտ ասած, ինչ որ գաղափար է, որի շուրջ մարդիկ համախմբում են, product-ը գաղափար է, այսինքն մարդիկ գնում են այդ գաղափարը, որտեղ իրանք տեսնում են, որ դա լավ գաղափար է, դա վիճակ կփոխի, դա երկիրը կհանի այս վիճակից, հա, շատ կարևոր է, որ եթե մարդը հասկացված է իր շրջապատում, իր ընտանիքում, նա շատ հեշտ կարողանա նաև գրավել մյուսների սրտերը, այսպես կոչված։ Համաձայն եմ։ Ազատությունը սկսվում է այնտեղ, որտեղ դու դադարում ես քեզ տեսնել ուրիշի պատկերացումների շրջանակների մեջ։ Մեզանում շատերը միշտ անհանգստանում են, թե ինչ կմտածեն մեր մասին ուրիշները։ Այո։ Միմյանց դուր գալու խնդիր ունենք։ Պարոն Մարուկյան, սա ինչ է, վախ, անազատություն, բարդույթ։ Գիտեք, մեր հասարակության խնդիրներից մեկն էլ դա է, որ մենք մեզ շատ ենք կաշկանդում, խոսքը քաղաքական գործիչների մասին չի բնականաբար, որտեղ մեր պարագայում մենք ամեն դեպքում կաշկանդված ենք, բայց անգամ մարդիկ մասնավոր իրենց կյանքի հատվածում, հա, շատ են նայում, թե մարդիկ ինչ կմտածեն իրենց մասին, այսինքն նրանք նայում են ոչ թե ինչն է իրենց հարմար, կամ ինչպես են իրենք երջանիկ, կամ ինչ են իրենք ձգտում, իրենք նայում են, թե ինչ կուզեին տեսնել մյուսները իրենց պարագայում, ես սկսում են դառնալ այդպիսին, եթե ասենք երջանիկ չեն դրա արդյունքում, զրկանքներ են ապրում, դրա համար ես կարծում եմ, որ պետք է մենք հնարավորինս կարողանանք մարդու անհատական ազատությունը աջակցենք, հա, այսինքն որ մարդիկ չսահմանափակվեն այդ կարծատիպերով, մարդիկ տեսնեն իրենք որ պարագայում են երջանիկ եւ ինչ է իրենց պետք, որովհետեւ վերջին հաշվով մարդը մի կյանք ունի, այդ մի կյանքն է ապրում,
եւ այդ մի կյանքի ընթացքում պետք է փորձի ձգտի երջանիկ լինել։ Մեջ երջանիկ լինելու մեջ բազմաթիվ հանգամանքներ կան, կարիքներ, ինչ որ նպատակներ, որը դու հերթով խոցելով հասնում ես տեղ եւ գնում ես։ Եվ այդ առումով ես կարծում եմ, որքան շատ ես քեզ սահմանափակում, այնքան դու երջանիկ չես կարող լինել։ Եվ այդ ձևակերպումը շատ հետաքրքիր է։ Մենք իրավունքների բնագավառում ունենք այլ ձևակերպում, ասում ենք մարդու ազատությունը սահմանափակվում է այնտեղ, որտեղ սկսվում է մյուսի իրավունքները։ Բայց դա բնավ է թեմայի հետ կապ, այնքան էլ կապ չունի, բայց ազատության հետ կապված շատ մեծ կանոններ կան, այսպես ասեմ։ Օրինակ, իմ համար ազատությունը, որքան մարդու ունի ազատություն, այնքան նա ունի պատասխանատվության մեծ բեռ։ Որ մարդը սահմանափակված է, նա պատասխանության բեռը սահմանափակված է, որտեղ ինքը իր տիրույթը շատ փոքր տիրույթ է։ Եվ որքան որ ազատություն ես ստանում, այնքան պատասխանատու ես քո ազատության համար, քո գործողությունների, քո վարքի։ Անգամ վատ բերքահավաքից հետո պետք է անպայման սերմ դնել հողի տակ։ Մեզանում շատերը հաճախ հոգնում են վատ բերքահավաքից եւ հանձնվում են։ Երբևէ հանձնվել եք։ Դեռ չեմ հանձնվել, չեմ էլ պատրաստվում հանձնվել։ Գիտեք, վատ բերքահավաքը վատ սերմերը ցանելու արդյունք է։ Ես սիրում եմ սերմնացանի առակը, Աստվածաշնչյան, եւ այս առումով պետք է ասեմ, որ հիմա մենք իմիջից ցանում էլ հնձում ենք։ Պարտադիր չի, որ բոլոր սերմերը ընկնեն այնտեղերը, որտեղ բերի է։ Դու ցանում ես, սերմեր ես ցանում, տարածում ես, քո գաղափարներ կլինի, լավ գործեր կլինի։ Մարդիկ կան, չի ասում են, ինչ կան ուզում ես, լավ բան արա, չի գնահատվում, օրինակ։ Կամ 100 անգամ մեկին լավություն արա, մի անգամ չստացվեց, որ անես, այդ մարդը քեզ չնամաբար վերաբերվում, դա էլ է մեր մոտ շատ հանդիպող դեպք։ Եվ այդ առակի իմաստով պետք է ասեմ, որ հիմա մի սերմ կընկնի ինչ-որ ապարաժների վրա, արմատչիտա են, մյուսը այնպես են, մյուսը այնպես, բայց վերջին հաշվով կլինեն նաև սերմեր, որոնք արմատ կտան, և դա համար պետք չի հուսահատվել, և պետք է շարունակել լավ սերմեր ցանել, որտեղ վատ բերքահավաք չունենանք, լավ բերքահավաք ունենանք։ Եթե մենք փորձենք մեզ հետ կատարվող յուրաքանչյուր երևույթի մեջ իմաստ որոնել, ապա հավանականությունը մեծ է, որ շուտով հոգեբանի կամ անգամ հոգեբույժի կարիք կունենանք։ Պարոն Մարուկյան, կարևոր է յուրաքանչյուր երևույթին կարևորություն տալ, թե այնուամենայնիվ կյանքին պետք է մի փոքր հումորով նայել։ Նախկինում ավելի երիտասարդ ժամանակ ես բաներ կար, օրինակ շատ էի մարունքների վրա ուշադրություն դարձնում, ջղայնանում, իմ էներգիան դրա վրա ծախսում, բան։ Հետո իբա քանի գնաց, ավելի փորձում եմ ամեն մի մանր բանի վրա չնյարդայնանալ եւ այդ էներգիան չծախսել մի տեղ, որտեղ որ ոչ մի արդյունք չկա, այսինքն ոչ մի բան չես շահում, եւ նաեւ կա իրավիճակ, որ դու ազդեցություն չունես, որտեղ որ ազդեցությունը քիչ է, կամ չունես ազդեցություն, պրոցեսը չես կարող փոխել։ Հետեւաբար դրա վրա ջղայնանալ ու դրանից նեղվել ու նյարդայնանալ ու ռեսուրս չպետքա դնել։ Ես կարծում եմ, որ օրինակ իրավիճակ գործի մեջ հիմա բաներ կան, որ մարունքներից են բաղկացած, դու չես կարող մարունքները բաց թողնել։ Բայց կյանքում, օրինակ, կենց հաղում, բան չէ, մարդիկ կան, օրինակ, խնդիր են փնտրում։ Ոնց որ այդ մարդը կոնկրետ խնդիր փնտրի, որ դա ինձ կարիք դարձնի, նեղանա, չէ, ինչ-որ բան, ես վերջին շրջանում շատ եմ, օրինակ, փորձում չնկատելու տալ։ Իրականում նկատում եմ, բայց չնկատելու տալ նկատում եմ, չեմ խորանում դրա վրա եւ անցնում եմ առաջ։ Կամ փորձել խուսափել նման իրավիճակներից, եւ շատ է դա հիմա լինում։ Եվ դա ինչ որ հմտություն է, որ դու զարգացնում ես, եւ ես կարծում եմ այդ հմտությունը ես արդեն երկար ժամանակա զարգացրել եմ, որովհետեւ աշխատանք այնքան նյարդային էներգիա է պահանջում, որ դու մի բան էլ նման մանր, ինչ որ կենցաղային կամ ոչ կենցաղային մարդկային հարաբերությունների մեջ որ մանր բան, որ չարժե դրա համար, ասենք, մարդու հետ հարաբերություն փչացնել, ուշադրություն ուղղակի չդարձնել, անցնել առաջ, չխորանալ դրա վրա, հա, եւ այդ շատ կարեւոր է։ Եթե դա ստացվի, կարծեմ շատ իրավիճակներ ավելի դյուրին կանցնեն։ Մենք շատ ելնում ենք, ասում եմ, կյանքը առանց այդ էլ բարդ է, մի բարդացեք։ Բայց դա չգիտեմ, ամեն մարդ իր ընտրությունն ունի, իր ձևով է վարվում։
Ամեն դեպքում դա կարևոր հատկություն է այո։ Այո, միանշանակ։ Երբեմն մարդուն չի խանգարի մենակ մնալ։ Ես կարծում եմ, որ մարդը մենակության մեջ է կարողանում տեսնել իր ներսը եւ անկեղծ լինել ինքն իր հետ։ Այս ամենօրյա քաոսի մեջ ստացվում է մենակ մնալ։ Գիտեք, մենակ մնալու իմ ժամանակը շատ դինում էր գործողումների ժամանակ, երբ որ ամբողջ օրվա այդ վազքը, հանդիպումներ, նիստեր, ինչ-որ կոնֆերանսման, ավարտում եմ գալիս հյուրանոց, գալիս սենյակ եւ մենակ ես թե։ Եվ այդտեղ սկսում ես մտածել, խորհել։ Եվ մի տարածք էլ կա, որ շատ ինձ բանա, հոգի հարազատ տարածք է, դա ինքնաթիռն է, ինքնաթիռի մեջ։ Եվ որ աննարա ինձ զանգել, կապի մեջ չես ինտերնետով, հա, եւ այդտեղ դու ժամանակ ունես ինչ որ ռեֆլեքսիա անելու, մտածելու, վերելուցելու եւ նաեւ իզուրչի օրը այդտեղ ստացվում է ինձ համար մտածել կարծում, որտեղ դու հողից կտրվում ես, դու ստեղության ինչ որ ամպերի մեջ ես, հա, որտեվ ինքնաթիռը ինձ համար մարդկության ստեղծած ամենահետաքրքիր հրաշալիքներից է։ Եվ այդ պայմաններում դու ուղղակի ես կարծում եմ ավելի լավ հնարավորություն ունեմ մտածելու։ Վերջին շրջանում, որ քիչ ենք հիմա նիստեր ունենում դրսում, ճամփորդելու հնարավորությունը քիչ է ավելի, եւ սկսում եմ կարոտել այդ պայմաններին, երբ որ ես ուղղակի կապի մեջ չեմ։ Որտեւ եթե անգամ հիմա ինչ-որ տեղ ես գնացել հանգստանալու, բան ինչի՞ չնայած վերջին 2 տարում չի եղել, մեկա դու կապի մեջ ես, ինչ-որ մեկը խնդիր ունի, ինչ-որ մեկը զանգում է, անդադ ինչ որ կա, դու չես կարող կտրվել էլի։ Կոնկրետ իմ պարագոն եք մարդիկ կան, ասում է, «Է, ինչ կա, որ հեռախոսները տանջատի եւ բայց ասենք ես չեմ պատկերացնում վիճակ, որ ես հեռախոսներս անջատեմ»։ Ուս ես սխալ եմ, ոչ սխալ եմ անում, լավ չեմ անում։ Պետք է ինչ որ կտրվել, բանան, բայց մեծ թիմա եւ մեծ process-ներ են եւ անընդհատ մարդկանց հետ աշխատանքը կոորդինացնելու, համակարգելու, ղեկավարելու պանջում անդադ ուղղորդում, հանձնարարություններ, ստուգում, արվեց, եղավ, չեղավ, ինչա պետք անել եւ անդադ արձագանքի։ Հերքել սեփական սխալները նշանակում է սխալվել կրկնակի։ Մենք հաճախ վախենում ենք ընդունել սեփական սխալները։ Այո, կա նման բան։ Եվ եթե ավելի շատ ասեմ, ավելի շատ քաղաքականության մեջ կա դա, հայկական քաղաքականության մեջ։ Այդ եթե նայեք արեմտյան քաղաքականությունը, քաղաքական գործիչները ինչ որ արագ օրինակ ընդունում են իրենց մեղքը, ասում են, հա, դա եղել է, կներե, ու ասում են առաջ։ Ու նաև հասարակությունն էլ է այդպեսին եւ ընդունվում է։ Հայկական քաղաքական համակարգում եւ քաղաքական կյանքում քաղաքական գործիչները շատ դժվար են ընդունում իրենց սխալեն արել։ Մեկ անընդհատ ինչ որ պատճառներ են փնտրում, բայց sense եղավ դուս։ Եվ երկրորդը, եթե հանկարծ ինչ որ վիճակ է լինում, որ ընդունում են այդ սխալը, ասում են կներեք, ոչ ոք չի ներում։ Այսինքն, եւ դա էլ նաեւ բերում է նրան, որ մարդիկ ողի չեն ուզում ընդունեն, որ իրենք սխալ են արել, բայց ես կարծում եմ, որ պետք է գնալ այդ ճանապարհով։ Եվ ես օրինակ իմ դասախոսական պրակտիկայից կարող եմ ասել, որ արևմուտքում եմ սովորել, որ երբ որ ինչ որ հարցի պատասխան չգիտեմ, որ ուսանողը տալիս է, կարող եմ ասել, չգիտեմ, բայց եթե ձեզ պետք է, ես կարող եմ ուսումնասիրել եւ ետ գալ այդ հարցին պատասխանել, միգուցե։ Մեր տրամաբանության մեջ դասախոսը կամ լիդերը կամ ինչ-որ պրոֆեսորը տարբեր իրավիճակում տարբեր դերակատար է։ Չի կարող ասել, ես չգիտեմ։ Դպրոցը բոլորը ունիվերսալ են, ասենք, բոլորը բոլոր հարցերի պատասխանները ունեն։ Ում ինչ հարցում ես, ինքը դրա լուծումը ունի անպայման, ինքը ունի ծրագիր երկիրը փրկելու, այս վիճակից դուրս գալու։ Բոլորը ունեն երկիրը այս վիճակից հանելու ծրագիր, բոլոր անխտիր, ոչինչ խնդիր, քնից արտնաստես ինքը գիտի ոնց է պետք երկիրը այս վիճակից հանել, պրոստա չի եղել շանս, որ իրան ասեն, արի դու հանի։ Եվ այդ իմաստով մենք չենք ասում երբեք, որ չգիտեմ։ Եվ երբ որ ես դասախոսությունը դասեի տալիս, տարեմացան այդ փորձից ելնելով, լինում էր դեպքեր, որ ասում ես չգիտեմ։ Ես ուսանողները զարմանում էին, ասում են, ոնց, ոնց է դասախոսը բան։ Մյուս դասախոսներին ասում ենք, ցանկացած հարցի պատասխանում են, ոտի վրա արագ։ Արագ մի հատ մտածում են, մի պատասխանում են, բայց կարող ինքը չգիտի։ Նաև ես սովորեցնում եի, որ մարդը չի կարող ամեն ինչ ունենալ, իմանալ, ամեն հարցի պատասխանը տալ ոտքի վրա, հա, ասենք,
իրա ոլորտից դուրս անգամ։ Բայց մարդիկ ուզում են իրանք իդեալական լինեն, ունիվերսալ լինեն, բոլոր ոլորտներից իմանան, բոլորի պատասխանները տան, եւ դա բերում է մակերեսային մոտեցման։ Այսինքն ոչ ոք խորը ինչ որ բան չի տիրապետում, բոլորը ուզում են իմանան ամեն ինչի մասին, մակերեսային եւ մակերեսային խոսան։ Եվ դա սխալ մի հատ ուղություն է, որ մեզանում շարունակվում է։ Մենք պետք է սովորենք ասել ներողություն, սխալ եմ արել, չգիտեմ ձեր հարցի պատասխանը, եթե չգիտես, հա, եւ դրա մեջ ոչ մի ահավոր բան չկա։ Դա շատ կարևոր հմտություն, ասեմ, սովորություն, ասեմ, դի ունենա մարդը։ Պարոն Մարոքյան, ըստ իս պատերազմը ճշմարտության եւ հումանիզմի հերքումն է։ Ինչի հերքումն է ձեզ համար պատերազմը։ Գիտեք, ես կարևոր չհամաձայնեմ, որ ճշմարտության եւ հումանիզմի հերքումն է, որովհետեւ պատերազմող կողմերը յուրաքանչյուրը պատերազմում է իր ճշմարտության համար։ Ինքս մա հաստատի իր ճշմարտությունը, չէ՞։ Եվ նաեւ մտածում, որ ինքը շատ հումանիստ է։ Ասենք, ճշնամուն սպանումը հումանիստ իր մեկրտումներով հումանիստական։ Որ ճշտամին չգա սպանի իրանց, հումանիստական մոտեցումներ չէ դեր։ Հետեաբար շատ դժվար է որևէ ձևով բանաձևել, ասել, որ այս տարբերակն է կամ այս։ Ընդհանրապես պատերազմը արհավիրք է։ Եվ ես ավելի շատ նեն անգլերեն որ ասում են, make love not war։ Այսինքն, այլաս սիրեն իրար մարդիկ, չպատերազմեն եւ բայց չի լինում այդպես, չէ՞։ Այսինքն, կրոնական ինչ որ տարբերություններ կա, պատերազմում են, ինչ որ հողային վեճեր կա, պատերազմում են։ Դա գալիս է սա բնական, ասես բնությունից կա, էլի։ Այսինքն, ինչի է իմ հարուսը ընկնում եղնիկի հետևից։ Ու սոված է պետք է միս ուզում վերցնի։ Հիմա գերտերությունները փոքր, մեծ, միջին երկրներ չեն։ Ինչ են պատերազմում մեկը մյուսի հետ, մեկը ռեսուրսների կռիվա, ռեսուրսների կռիվա, քաղաքական դերակատարության կռիվա, առաջնորդության կռիվա, ցույց տալ, որ ես էստեղ ես եմ ասողը, դրա կռիվն է։ Եվ դա եղել է, կա եւ պիտի լինի, չի ավարտվում։ Հիմա ինչքան ուզում ենք խաղաղասիրություն քարոզենք, ինչ որ մի պահից աշխարհում սկսելու է գնալ պատերազմներ ջրի համար։ Ջուրը պետք լինելու, ուղղակի այնպես բազային բանա, որ մարդուն պետք է ջուր։ Հիմա ասենք, եթե պատերազմներ կան նավթի համար, հանքերի համար, ճանապարհներ ունենալու համար, հա, չէ՞, պայծները պատերազմներ ջրի համար, եթե դա լինեն։ Դա չի ավարտվում, որտեղ ոչ ոք չի ուզում իր ջուրը տային մյուսին, եւ դա շարունակվում է։ Ոչ ոք չի ուզում իր նավթը զիջի ինչ-որ մեկի հետ, որտեղ դա իր բարեկեցությունն է։ Պատերազմներին ավարտ չկա, ես չեմ տեսնում, որ պատերազմները կավարտվեն եւ մարդիկ կսիրեն իրար ավելի շատ, բայց կարող եմ մի բան ասել, որ մարդկության պատմության մեջ գոնե երկրորդ համաշխարհային պատերազմից հետո գիտական մարդկային ներուժի զարգացման արդյունքում եւ տեղեկատվական տեխնոլոգիաների, բայց գիտության զարգացման ավելի շատ, մարդկությունը հասել է նրան, որ ավելի շատ քիչ մարդ է մահանում տարատեսակի վանդություններից, քիչ մարդ է մահանում պատերազմներից, եւ մարդիկ շատ երկար են սկսել ապրել։ Աշխարհում կա շատ ռեսուրսներ, գիտության շնորհիվ ահավոր մեծ քանակի սնունդ է արտադրվում աշխարհում, տարբեր գենետիկ մոդիֆիկացված բաներով, այսինքն սա մի իրավիճակ է, որ երբևէ մարդկությունը չի ունեցել։ Հիմա ամբողջ աշխարհում մարդը ավելի լավ է ապրում, ավելի լավ պայմաններում, քան երբևէ, եւ այս ձեռքբերումը հենց ազատությունների ձեռքբերումն է, այսինքն ազատական աշխարհի պրոցեսների ձեռքբերում է, որ հիվանդությունների դեմ պայքար մղվել, նվազեցվել մահերի այդ մասով, չէ՞, մարդկանց հարմարավետությունն է ավելացվել, մարդկանց կյանքը ավելի հեշտ է դարձվում տարբեր իրավիճակներում էլեկտրոնային ինչ-որ լուծումներ գտնելով, բան։ Ես ուզում եմ ասել, որ սա մարդկության ամենամեծ ձեռքբերումն է հիմա, որ մենք ունենք։ Բայց մենք գիտենք, մենք չենք գնահատում, այսինքն մարդը մտածում է, որ դե ասենք, հա, ինքնաթիռը տենց է դինի, պետք է նստես, ինքը թռնի գնա, ասենք արդեն ասում է ինտերնետ չկա, բայց այսի շվատա, ոնց ինտերնետ չունի ինքնաթիռը, ոնց մուննաթա գալիս։ Այսինքն մենք այդ պրոցեսների ձեռքբերումները ինչ որ պահերի գնահատում ենք, որ դա հենց այդպես էլ պետք է լիներ, բայց ի՞նչ, բայց այդպես չի, դա մարդկության պայքարի գիտության ձեռքբերումն է։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ պատասխանի սկզբում հնչած պետք է սիրենք իրարը, ինչ որ չափով պատասխաներ։ Պատերազմը սիրո հերքումն է։ Գուցե պատերազմը սիրո հերքումն է։ Դե ինչ որ չափով։
սիրո հերքումն է, բայց դե այդտեղ գիտեք ինչ կա, միշտ գվիճելի բան կարելի է։ Հիմա ինչ որ մեկը պատերազմում է պաշտպանելու իր հողի իր ընտանիքը, այսինքն սիրում է իր հողը եւ սիրով է գնաց այդ պատերազմին ու պաշտպանի։ Նրանք էլ սիրով եկել են։ Ես էլ համաձայն եմ։ Ես վերցնել եմ, իմաստով եմ ասում, բայց այս կարծում եմ ես խոսքը դնում եմ արդյոք անկերի մասին, ինչ որ մի կարևոր բան, ինչ որ միտեղ հերքվում է։ Այո, նրանք մարդիկ մտածում են, որ բոլորը պետքա բարի լինեն եւ իրար դեմ չգնան, բայց իրական կյանքում այդպես չի լինում, որովհետեւ ամեն կողմ իր ճշտի համար կռիվ է տալիս։ Ճիշտը մեկն է, մարդիկ շատ։ Ցավալի է, բայց փաստ, այո։ Եվ իմ վերջին հարցը. Մարդը էվոլյուցիայի արդյունք թե Աստծո ստեղծագործություն։ Ես, քանի որ ինքս ինձ համարում եմ հավատացյալ մարդ, որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ, ես ավելի շատ հակված եմ, այսինքն հավատում եմ, որ մարդը Աստծո ստեղծագործությունն է, իր նմանությամբ ստեղծված։ Բնականաբար էվոլյուցիայի այդ թեզը կա եւ մենք ունենք այդ թեզը եւ իրավունք ունի լինելու, եւ ամեն մարդ թող ինքը որոշի իր համար, ինքը որ թեզին է հավատում։ Պարոն Մարուկյան, շնորհակալ եմ ես անսովոր հետաքրքիր եւ անկեղծ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, ինչպես սկզբում ասացի, բավականին ծրվեցի եւ հանգստացա քաղաքականությունից։ Հրաշալի։ Շնորհակալ եմ։ Դե ինչ այսօր հետաքրքիր եւ անկեղծ էտյուդ գծագրեցինք Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հետ։ Իսկ մենք կհանդիպենք։Մեկ Ռենո Արկանա եւ 10 միլիոն դրամ։ Վիվարոյ դեպոզիտիվ ակցիան վերադառնում է։ Կատարեք 1000 դրամ կամ ավելի դեպոզիտ Visa, Mastercard, Arca վճարային համակարգերով։ Ամեն օր ստացեք դեպոզիտիվ 3-ի խաղարկության 20 տոմս եւ գրանցեք շատ պոզիտիվ շահումներ։ Վիվարո, խաղացեք հաճույքի համար։